ողջույն։ Ես աշխատակից չեմ, բայց հաճախորդ եմ։ Ես այսօր 4 տարի է այստեղ հաճախում եմ։ Իմ տան նման, այստեղ իմ սրբությունն է, այստեղ բոլորս մարզվում ենք, բոլորս իրար ոչ թե հարևան, արդեն մի ընտանիք ենք դարձել, մեր տունը փակում եք, դուք մեր շունչը փակում եք, չեք թողում մենք մարզվենք։ Ինչու համար ես այսօր 6 օր է չեմ մարզվում, 4 կիլո ավելացել է, իմ ստամոքսը պրոբլեմ ունի, ես ուզում եմ բուժվել։ Ինձ բժիշկը նշանակել է մարզասրահներում, մարզա, մի խոսքով մարզա։ Միայն այստեղ եք հաճախում։ Ինչպես։ Միայն այստեղ եք հաճախում։ Ես Սևանել եմ լողանում, բայց էսի մեր առօրյա, ամենօրյա խաչը որ հանում ես, ամեն օր մենք ստե պիտի ներկա լինենք։ Սա իմ տունն է, ես նորից եմ կրկնում, իմ հայ ժողովուրդ, մեր աշխատակիցները, մեր եղբայրներն են, բոլոր մեր բարեկամներն են, իմ հայ ժողովուրդը իմ սրտի մեջ է։ Չի կարելի, եթե մեկը պրոբլեմ ունի, դուք ձեր հարցը իրար մեջ լուծեցեք։ Այս ժողովուրդը, այս մարզիչները, այս բոլորը տուն են պահում, երեխա են պահում։ Ես բոլորին հադիկ-հադիկ ճանաչում եմ։ Ես էլ նույնպես 44-օրյա մասնակից եմ պատերազմի, ինձի բուժում են նշանակել, ինձի ես կոնտուզիա եմ տարել, ժողովուրդ ջան, չի կարելի։ Ես ձեր կյանքին մեռնեմ, հենց որ մի պատերազմ լինի, նորից եմ գնալու պատերազմելու։ Ես Արմեն Ջորջն եմ ու սիրում եմ Որտեղից եք։ Ես Լիբանան, լիբանանցի։ Վերականգնողական եք այստեղ գալիս մարզումների։ Ես գալիս եմ, բժիշկն է ինձ նշանակել, ես լավ եմ զգում ես ինձ, ես գիտեք ոնց էի քայլում, վիրավոր, բան, այսօր այս համալիրը, այս մեր տունը, այս սպորտատունը ինձի ջահելացրեց։ Ես 62 տարեկան եմ, ես ինձի 35 տարեկան եմ զգում, իմ հայ ժողովուրդ։ Շատ լավ, հիմա դուք ինչ եք կարծում, ինչպիսի կարծիք ունեք։ Սա արվում է այն տրամաբանության մեջ, որ Փաշինյանը ցանկանում էր ընդդիմադիր լիդերներին, նաև Ծառուկյանին ունեզրկել է, տրամաբանության մեջ է, իրավական տրամաբանության մեջ է։ Դուք ինչ կարծիք ունեք, ընդհանուր Մենք մարզասրահ, հա, այսպես Մենք չենք փակել քաղաքականացնում, մարզասրահ, մենք սպորտ ենք ուզում։ Չենք քաղաքականացնում, Ես չեմ բայց ուզում, կապ է։ ես չեմ ուզում ղեկավարները այս գործին մեջ մտնեն։ Սա մեր տունն է, նորից եմ կրկնում, մեր սպորտատունն է, եկեղեցի նման պիտի գաս աղոթես, ոնց որ եկեղեցի փակենք։ Սա մեր սրբությունն է, մեր մարզա համալիրն է։ Բոլորը, մեր աշխատակազմը, մեր բոլոր հայ ժողովուրդը, բոլորս իրար ճանաչում ենք, ցավը տանեմ, մոտիկ ենք ապրում, գալիս ենք, արդեն սթրեսի մեջ ենք, ամբողջ աշխարհը պատերազմի տակ է, Լիբանան մեր տուները քանդվում է, մեր բարեկամները մահանում են, Սիրիա նույնը, ամբողջ աշխարհ գրի մեջ, մի քիչ գանք այստեղ լողանանք, իրար ջան ասենք, ջան ասենք, ինչ կլա որ հեծանիվ քշենք, ամոթ Դե չէ։ իրավապահներն էլ ասում են, Ինչ կապ ունի մարզա համալիրի մեջ, իրավապահ կամ կառավարությունը։ Ենթադրում եք։ Ես ձեր ցավը տանեմ, ես ձեր ցավը տանեմ, ես ձեր ցավը տանեմ, ես ձեր կյանքին մեռնեմ, էդի կապ չունի դրա հետ։ Պիտի բժիշկը, եթե քեզի սպորտի է նշանակե, պիտի սպորտի գա, միայն ես չեմ, բոլորը պրոբլեմներ ունեն, բժիշկները ասել են, պիտի գաք մարզվեք, ու մեր տունը մոտ է, երթամ Սևան լողանամ։ Հասկանալի է, շնորհակալություն։ Խնդրեմ, բարի եկաք։